Որшин սիրելի հեռուստատեսի տողներ եթերում ազատ շփումն է։ Անախ, քանի որ արդեն գարուն է եւ հողագործությունը գյուղատնտեսությունը սկսում է իր աշխատանքները, կուզեմ մի այցելության մասին խոսել։ Իհարկե YouTube-յան եւ Facebook-յան իմ անձնական կանալներով խոսել եմ, բայց պիտի նաեւ այս հարցի մասին փորձեմ Ազաջփում հախորտման շրջանակներում վստահում որ համայնքերում նույնպես սրա մասին կը մտորեն։ Ուրեմն խոսքը վերաբերում է մի բաց նամակի, որը հղված էր Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին եւ Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Ընterցեցի նամակը, ինձ այդ կապվեցին այդ մարտիկ, ընտրեցի որպեսի անդրադառնամ սրան, ասեմ որ նամակի հեղինակը մեծ ամորի քարակերտ գյուղի մնակիչ է ով ունի 50 հեկտար այգի, 50 հեկտար երևի պատկերացնում եք ինչի մասինն է խոսքը, որից 30-ը մոտավորապես խաղող է, 1 20-ը ծիրան։ Վերհետևալ հարցնա բարձրացան ու սկսենք այստեղից, հա, հետո կանդրադառնանք այլ թեմաներ։ Հարգելի վարչապետ, բարձրացված հարցով բազմակի անգամ դիմել եմ նախորդ իշխանություններին, համապատասխան գերատեսչություններին, նույնիսկ Հայաստանի Հանրապետության արտանյութի դատարանին, վերաքննիչ դատարանին, Վճռաբեկ դատարանին, որոնց անպատասխան հատուջները բարենոփաստ պայմաններ են ստեղծել մի քանի այն ժամանակվա աշնուննիկների ախորժակի համար, ովքեր հանուն պետական սուբսիդիայի խախտելով կառավարության 0802/2007 թվականի 180 188, 188 գիծ 2 որոշման դրույթները պետական բյուջեից տարեկան 6 միլիարդ դրամ են հատնել։ Կոնկրետ կո, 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 6 միլիարդ թիվը, չգիտեմ, ինչքանով է ինչ հաշվարկի հիմնարարը, բայց քանի որ իրավաբանական ցուցընտասներեն գնացել, ուes թիվը չի վիճարկվել, ուրեմն պետքա սա ըգիտություն Երևի թե ընդունել։ Հաշվի առնելով այն ժամանակվա կառավարության 26.12.2022 թվի <mzin> <my>. 21 21-ն вороշման փաստած вороոգման ջրի մատակարարման եւ օգտագործման կանոնները ջրօգտագործող կամ բաժանորդ է հանդեսանում իրավաբանական կամ ֆիզիկական անձը, որը սահմանված կարգով ջրօգտագործման պայմանագիր է կնքել ջրամատակարարի հետ։ Սակայն համապատասխան կառույցների մեխանի ղեկավարների պատճառով 26.12.2022 թվականի 21 21 ն որոշումը միտումնավոր ճիրա գործվեց, որն էր Խոչնդոտ հանդիսացավ ջուրօկտագործողների շահագրգռվածությանը, սեփական միջոցների ներդրմանը, ռոռոկման ներքին համակարգի վերակառուցմանը։ Հաշվի առնելով վերա նշվածը, սրտիկս կսկիցով ասում, ե, որ մինչև այսօր չի կիրառվում ջուրօկտագործողների եւ ջոյջոյների ժոյ, միջև ռոռոկման ջուրը մայր ջրանցքից տեղափոխելու ազատ մրցակցության պայմանները, որը կնպաստներ ռոբոկման ջրի առրելի կորուստների եւ ինքնարժեքի նվազեցմանը։ Չեմ ուզում հավատալ, որ նախորդ իշխանությունների գյուղատնտեսությանը կայկաող մեխանիզմը գործում է, սակայն հարգելի վարչապետ, ձեզ ուղարկված դիմումից պատասխանները հհ էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ա խոժոյանի եւ հհ տքի նախարարի Տեղակալ Վ Տերտերյանի ԺՊԿ-ի առաջին տեղակալը Դաղբաշյանի կողմից ստանալուց հետո իր մտավախությունը կարծես հաստատվում է։ Հարգելի վարչապետ, համակարծիք եմ Ձեր կողմից առաջարկող ինտենսիվ գյուղատնտեսության անցնելուն, որտեղ ռոկման ռեժիմների եւ ռոկման նորմերի խիստ պահպանումն է, որը ապահովում է ցանկացած բույսի բարձր մերքատությունը մինչ 2007 թվականին հրատարակված գյուղատնտեսության աշակաբույսերի ռոռոկման նորմերն ու ռեժիմները հհ ռոռոկելի օգտատարների համար ձեռնարկը Ջոաների ձեռքին մի հյուրզենք հանդիսացավ ռոռոկման ռեժիմների փոփոխման համար այդ փոփոխման դուժում են գյուղատնտեսական աշակաբույսերի բերքատվությունը խաղողի համար 25-ից 30% ծիրանի համար 30-ից 40% Հարգելի վարչապետ, ու ունեմ վեր նշվածից դուրս գալու բանալին, որը պրակտիկ կերպով կիրառում եմ իմ այգիների ողորմման համար, ուստի խնդրում եմ, որ ձեր հանձնարարականով ստեղծվի մասնագիտական անկախ հանձնաժողով, որը պեսի բանալին հանձնեմ հանձնաժողովի քննարկմանը, որի օգնությամբ էլ 1 հեկտարի հաշվարկով ողորմման ջուրը համեմատ ջոների ջո, ջոների կտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտտ Ասեմ որ գնացինք այս նամակի հետքերով։ Իհարկե շատ խորշկային ուսումնասիրության կարիք կա մասնագիտական ուսու, ուսումնասիրության կարիք նույնպես, բայց մարդը, ով երկար տասնամյակներ զբաղվում է այդ գործությամբ, թե թղթերով թե վիզուալ կարողացավ ցույց տալ, թե իրականում ինչպես է դա արվում։ Տեսեք։ Ահա մայր ջրանցքն է са այգիներն են ջորները ունեն պայմանագր կամ ինչ-որ մի բան որ մայր ջրանցից իրենք են ջուրը հասցում գյուղացում այստեղ գումարի տատանումներ է տալիս իհարկե այս ընթացքում քանի որ այդ ջրի տեղափոխումը կատարվում է մի քիչ հնամաշ, մի քիչ կոտրված մի քիչ այ այն համակարգերով առաջանումա ջրի կորուստ։ Տվել խաղակացն։ Դիմումա, ասումա ես իմ ուժերով բերել եմ, վերում եմ այդ վայրից ջուրը քաշում եմ իմ այգիները։ Ու այնպեսի ձևով եմ անում, որ ճանապարին ջուր չի կորում։ Խողովակներով սիրուն տարել էր հսկայական աշխատանք էր դարած։ Գյուղի կորուս չի լինում, այսինքն, հետեւաբար ինչ որ սուբսիդիայի բանը լինել չի առաջանում։ Ընդամենը առաջանում հետև է հետեւյալ առ հարցը. եթե կա ազատ մրցակցություն, ինչու թույլ չեք տալիս, որ ես նույնպես ջրամբարիցս կամ այդ բանիցս իմ ջուրը վերցնեմ ենգնով, ինչ որ տալիս եք ջորներին։ Ասենք ինչքան է, 1-2 դրամա, ես իմ ուժերով քաշում եմ Եկեք էս մուցեմ այդ գոմարը, բերեմ իմ այգիները ջրեմ մոտ 50 հեկտարը։ Գոմարած դրան շատ գյուղացիներն էլ կան, շատ այգեգործներն էլ կային այնտեղ, ովքեր նույնպես մեծ տարածքներ ունեն, իրենք նույնպես կարող են միանալ իրար, հետևել այս օրինակին։ Իհարկե, այստեղ ժողերի հետ մրցակցային պայմաններ են առաջանում, եթե վստան վստայինք որ չն կարող է Ավելի լավ, տարբեր տարբերակ առաջարկել, թող առաջարկի, կուզեն մարդիկ օգտվեն, թող օգտվեն։ Չնի ցանկանա օգտվել, թող չօգտվեն, բայց իրենց իրավունքը այստեղ կարծես թե խախտվում է։ Ստանում են նամակներ, պատասխան նամակներ, գիտեք, իսկապես, եթե ընթերցում ես այդ նամակները, ուզում ես հասկանալ, արդյոք ամբողջի մասը ճիշտ ենը բռնել, որովհետև առաջարկում են, որ գիտեք, ինչ կաթիլային wórոքում եւ այլն, կամ ջրի կորուս գոլոշիացում, այսպեսի բաներ են ասում։ Ուրեմն, տեսեք, այդ կորոստի կամ գոլոշիացման դերը նույնպես լինում է գյուղացին, չէ՞, եթե լինի դա։ Բայց դա տեղի չունեմ, ճիշտ հակառակ։ Նաանում է այնպես, որպեսի կորուս չլինի իր միջոցներով։ Կաթիլային ռոռոքումը կամ ռոռոքման այլ ձևերը առաջանում են արդեն այգու տարածքում։ Խոսքը այգու տարածքում կորող ջրի մասին չի։ Խոսքը մինչև այգի անկած ճանապարհին կորող ջրի մասին է մենք գիտենք որ շատ աղմուկա բարձացել է այս մա այս դիմ ընտրություններ էր օրինակ թե անի համայնքում թե սիսիան համայնքում շնորհավորում եմ հայկական պայմանագրի գուսակուսան հաղթանակների համար երկու տեղում է Որ քաղաքացուն մոտենում հարցը ստալից, որ քաղաքացուն մոտենում հարցը ստալից խոսում ա ռոկման ջրի մասին։ Մենք գիտենք, որ կա ջրի խնդիր, ամբողջ մոլորակում այդ խնդիրը շատ մեծ է։ Խնդրեմ, այդ պարագայում թողեք ազատ մրցակցություն լինի։ Այդ սուբսիդիան կարող է տրամադրել այն վայրերին, որտեղ որ թանկ է նստում համայնքի վրա ջուր քաշել, վերելու, թող գնա ուրիշ բանից առը, գումարած ջուրը կմնա իր տեղում։ Հարկավոր կլինի այգե գործին ջուր վերցնել, այնքան ինչքան իրան հարկավոր է։ Ոճարելով, ու՞նչի կորի այդ ընթացքում ջուրը։ Ես image-ալոս կա խողովակներով, քաշած վերած, իսկ այգու մեջ արդեն։ Սիրուն, ᱥենց, ահագեն աշխատանքեր արած կրանթով բացում փակում էր։ Այնքան ինչքան պետքա ծառին։ Ծիրանի ծառը, այնը շորը բանը, այդ sort-ը։ Ոնց եք պատկերացնում կաթուլային ռոռոկումով։ Ես չեմ պատկերացնում։ Այո, ինտենսիվ ԱԻԳ գործության անցում կատարելու մասին շատ լավ գեղեցիկ նախադասություն է ստացվում։ Բիզնես տեսանկյունից ձեռնտու է, բայց գործուն ունեն նաև այնպիսի տեսակներ, հա, բույսերը, որոնք որ իրենց մեջ մի ամբողջ մշակույթ են բարունակում։ Իսկի կարելի ոչնչացնել։ Երեքի միջայլից օրինակ խոսում ենք օրինակ берեմ մի այլ թեմայից ու չա խոսում ենք երեք գույ տատրոնից այստեղ էլ ասեն պլանը չեք կատարել ենչ, է պլանը չի կատարել գիտեք ինչ ես էտ օրինակե զուրսը վերեցի բանը փարաջանով 5 հատ ֆիլմը նկարել 5-ն էլ կասվի պրավալը աղել տոնց չի վաճառվել ի՞նչ անեն վերջը պետք չի բայց փարաջանով ամբողջ աշխարհում դասագրքերի մեջ ա գրված Այս պլան, պլան հասկացողությունները բիզնես տեսանկյունից հա շատ լավ է, բայց կան բաներ, որոնք որ այդքան էլ բիզնեսի վրա չի էլի կենտրոնացած, այլքան ստեղծարար կամ մշակույթ կամ ավանդույթ պահանելու վրա։ Եկեք էստեղ բալանսավորենք։ Հիմա եթե որոշումը կա, որ ֆիզիկական անձը նույնպես կարող է հանգեստ ազատ մրցակցային դաշտ մտնել, ինչի համար են կը պэл միայն չե ջոյները պիտի սпасարկեն ու ավելորդ խնդիրների տեղի դալիս գումարած դրան մի 6 միլիարդ էլ ոնց հասկացա տարեկան դուրս է գալիս բանը կերկնում եմ պատասխանը կառավարության կողմից չի բացատրում այդ համագամանքը պատասխանը բացատրում է թե այգու տարածքում ինչ կորուսնով բայց չի հարցը այգու տարածքի մասին չի Ուիցոն եննանք, որ հա, ասեմ, որ մեր հասարակական կազմակերպությունը այս հարցով կփորձի զբաղվել, որովհետև հա, իմիջայինից է մեր կատվության հետ կապված 25-ից 30% խաղողի, 30-ից 40% ցիրանի։ Սրան հետ կապված ասեմ հետեւյալը, որ ինչ որ օրենքով սահմանած է, ես ես չհասկացա դա ինչ է։ Իսկապես չհասկացա։ Այսինքն սովետական միուսան տարածքում կարելի է այդպես ասենք, լա, ոչինչ, որ մեքանի բան էլ բդի բճանա մեծ երկիրը։ Ինչի հաշակում օրենքով սահմանած է, որ օրինակ ապրելի 25-ին ինքը մենակ ջուր Ղարաբաղց թողնի։ Այ ապրիլի 25-ին ես առաջին ջուրը կտամ։ Էս ինչ օրենք է։ Այսինքն օրենքով սահմանած է, թե այդ տարի գարունը ինչքան շուտ է բացվելու քամյուս տարին իշքը ես ինչ օրենք հա Մի քիչ էստեղ նույնպես ստեղծարար մոտեցում ապ պետք։ Այս տարի ձմեռը մի քիչ համատակա բար տակ անցավ։ Գարունը շուտ եկավ, ծառերը շուտ ծաղկեցին։ Պետք է ծաղկեն, այդ ընթացքում թուլացնես իրականս ունակությունը, որովհետև օրենքով ապրիլի 25-ին կարա ինքը ջուրտա առաջինջուրը այհենց այստեղ կորում է բերկատությունը որովհետև առաջինջուրը այս պարագայում օրինակ այս տարի պիտի այ հիմա տվվի հիմա հիմա է պետք տալ առաջինջուրը ու դա այո ազդում է բերքի վրա մարդիկ 1000 տարվա եկեք գործներ են տտեսակ հարգում եմ տտեսակ գետներին իսկապես կառավարություն նույն ազգաները որոնք կարդացի անձամբ չեմ ճանաչում բայց էլի հարգում եմ սա ուրիշ բանի մասին չի բայց խնդրում ենք որ որպեսի առաջիկայում իհարկե դարձյալ նամակ կուղարկվի արդեն հասական կազմակերպության կողմից բարձաբանելու համար верջը ֆիզիկական անձը կառուղվումա ջոյի հետ ունենա մրցակցային հարաբերություն թե ոչ թե այս ժողովուրդները նրա համարա որ ինչ որ փողեր մտնի դուրս գա ինչ որ սխեմաներով չեմ հասկանում չեմ ուզում մեղադրել ժողովրին նույնպես խնդրեմ ասոս իրուն դուք էլ մրցացեք լավ բան առաջարկեք գյուղացին թող ձեզնից վերցնի բնականա չի ասենք մեկը մեկ 2 հեկտար հող կունենա չի գնա 10 կմ խողովակաշար անցկացնի գուցե ձեզանից օկտովի համեցեք Բայց ինչի համար է իմիջալոս Ջոն նույնպես հասարակական կազմակերպություննա։ Որը ժամանակին սերտորեն աշխատել է շատ զարմանալի որոշումներ են երբեմն ելել այն ժամանակ, երբ որ օրինակ Արմեն Գևորքյանն ա ելել համապատասխան պաշտոնի։ Ինչու որ այդտեղից կարողացել են գումարներ լվանալ։ Եստեղ վերահսկող աշխատանքներ երևի թե իրականացվում են, մենք ուրشادիր կլինենք իհարկե։ Նա ու իսկապես պետքա ը քառավարության ներսում այդ համակարգի ներսում կան դրասենյակներ, աշխատասենյակներ, որոնք ոչ թե փորձում են Խնդրի լուծումը, խնդրա ծիրոջ հետ փնտրելու գտնել կամ առաջինենք իրենք էլ իրենց վերևի օղակին առաջարկություն անեն, ասեն, այ տեսեք մի հետաքրի։ Այլ տպավորություննա որ օրը սկսելու սպառելու համար են աշխատում։ Ես չեմ ի վարսանում դեռ ավել, ես միջին օղակների մասին եմ ասում։ Եթե տևական ժամանակ էս հարցը կա։ Կը գտնում եմ երկու համայնք և, քիրակի օրներ ընտրությունները։ Ու՞մ արցունում ես, ասում ես, Ոռոգման ջրի խնդիր ունենք։ Գյուղը կոչվում է Սառնախփեր, Ոռոգման ջրի խնդիր ունի։ Շատ լավ ու է, որ քաղաքացական պայմանագրեր գուսակսունա հաճեց օրինականի համայնքում ու վստահեմ իսկապես վստահեմ, նայev իմանձնական հետևողականությունն ալ լինելու այդտեղ, որբեսի այդ խոստումները իրականացվում են։ Առհասարակ մեր երկրում ամեն 5 տարին 1՝ տարբեր տեսակ ընտրություններ են, հա՞։ Ասենք ազգային աս ժողովի այն ժամանակ նախագահի մեծամասնական, ինքնամասնական, փոքրամասնական։ Խաղապետերի, համայնքի ղեկավարների թիմ ընտրություններ եւ այլն, ասենք որոշակի ժամկետը միշտ process կա ընտրությունների։ Բոլորը միշտ խոստացել են միշտ։ Ասենք եթե օրինակ, հա՞, նայեք Եկեք եկ հետ գնանք նենք օրինակ առանց վիրավորելու եմ ասում։ Հանրապետականները մի 10 տարի խոստացել են, ասել են՝ մեզ ընտրեք, մեր ռազմավարությունը սա է, ընտրում եք, սա ենք անում։ Ու հետո ոչ ոք տեր չի կանգնել։ Գիտեք ինչի տեր չեն կանգնել։ Ասեմ, դիտա որը ստեղծել են իրավիճակ, որպեսի դատարկեն համայնքները, խոپان։ Չգիտեմ, հանցագործություններ տարբեր տեսակ, ներքին կամ արտաքին արտագաղթ։ Որպեսի վերահսկող չննի։ Մարդը միլիոնից ավել փող ա վերցրել պետությունից, ես, ես վերջին շրջանում անգամ։ Որ բան անի։ Դոպրոցը, համայնքի դոպրոցը վերանորոգի։ Գնանք տեսնենք ինչա այդ դոպրոցի վիճակը։ Ի՞նչ կա այնտեղ դոպրոցը։ Չի ոչ մի բան չի արվել։ Հողը, բանը, սա լծած, ավերակ վիճակա, գումարը չկա։ Սովոր են եղել թալանելուն։ Միշտ բոլոր ժամանակներում ռազմավարություններ են առաջացել։ Անթևանյաններն էլ լավ, ինչ որ բորբոքված խոսում, խապել են ժողովրդին, ռազմավարությունն առաջարկել են ու չեն իրականացրել։ Որտեղինչ ռազմավարությունը կիրականացեն, մենք որ խնդրենք մատնացույց կանեն, ասեք, այ հեսա է, այստեղ է, էսի՞ջ բանը արել ենք։ Սառնախփիր գյուղը ո՞սք էրա, անոնը լինի սառնախփիր բան չունենա։ Ջուր չունենա, ջրի խնդիր ունենա։ Թուրքի սահմանին կամյո սահմանքները ար հասարակ ար հասարակ կխնդրեմ վերահսկող գործունեություն ծավալող քաղ հասարակության ներկայացուցիչներին մի հատ անցնեն գյուղերով տեսնենés վերջին 4-5 տարվա մեջ այդքան որ ասում եք ինչ ա արվել որ ինչ ա արվել որ մի հատ գնանք շրջեք տեսնենք ինչեր ա արվել շատ տեղեր կամ մտնում ու միանգամից աշկած զարկում ա այն տեղերը որտեղ որ չեն անում, այստեղ արդեն հասարակությունը պիտի վերահսկի։ Ընտրելես, պիտի վերահսկես։ Այո, դու ժողովրդավար երկիր ես։ Էս ժամանակ ընտրել չէիր կարող վերահսկել, որովհետև վախի մտնող լորդ կար ձևավորված, որովհետև հանցագործ խունտ էր։ Հիմա ժողովրդավար տարբերակն է։ Ընտրում ես ժողովրդավար ուժին, վերահսկում ես, որպեսզի նա իր խոստումները իրագործի։ Լավ ճիշտ իր գործի՝ մյուս ընտրություններին կասես ցտեսություն։ Եթե իհարկե ընթացքում հավելյալ այլ, այլ, այլ բաներ չտեսնենք։ Ես տեսնում եմ մեր ժամանակը և, արդեն առաջին քեսը լրանում է, եկեք գնանք կարժդատարի, հետո արդեն կշարունակենք։ Կարժդատարը ինձ հետ է։ Վերադառնանք։ Ուրեմն ես արագ-արագ հաս կարճ-կարճ թեմաներով անցնենք, հա։ Հังցյալ օրերին Վարչապետը Դիլիջանում, Դիլիջանում էր եւ մասնակցում էր համաւորների հետ ինչ մակրոպլան աշխատանքների։ Ուրեմն դիտեք ինչ ներ ամեն այդ հոգիրը, որ նայում ես հինգերորդ Շարոսյան Կայքերը ինչ են գրում։ Վարչապետը գնացել է Կամավորների այդ աղբա հավաքում, շատ դեպքերում ես ձեր թափած աղբը։ Ե դա հիմա էլ գոված դեսանում, քեզ ցույց տալիս։ Հիմա որ խնդրենք ձեզ, կգնանք մի բանը դուք հավաքեք։ Ձեզ գոված դեք, մենք նայենք։ Եթե դա լավ գոված դա համարվում, խնդրեմ համեցեք։ Կարո՞ղ եք այս երկրում այդքան կեղտ ու զիբիլ եք առաջացրել աղպեկ առաջ առաջացել թե ուղագիծ է անուղագիի իմաստով կարող են դες տեսել մի օր աղ բավակելուց մի ամբողջ մշակույտներ եք ոչնչացրել հայկական բոլոր շերտերի մշակույտները ոչնչացրել եք Երևանի սրտից սկսած Էրեբունի թանգարանից սկսած ի՞նչ գիտեմ Հայաստանի տարբեր անկյուններում գտնվող ամրոցներից, պատմական, փարիզապապատերից, ի՞նչ գիտեմ, հնագույն եկեղեցիներից վերջացրած։ Այսինքն ձեր, ասենք, ինչի՞ց եք դուք, էլի, կազմված։ Շատ հետաքրքիր է։ Առաջանանք։ Արագ-արագ էսպես գնում ենք։ Հանդրահումը դա պրոսնալի թեման, հա, ռուսական դրոսությունների թեման։ Շատ բարձր ծայնում են մեր լրագրողները, շատ լավ են անում։ Թիկին Անդրեասյանը, Ժաննա Անդրեասյանը մամուլի ասուլիս էր տալիս ու ընդ էլ այդ հարցը բարձրացան վեց։ Հնարավորինս հստակ պատասխան ենք ստացել, այն որ դրանից ավելի բարձ չի լինում։ Բայց հարգելի, հա, լրագրողներ, եկեք թույլ տամ ինձ լավ էսօր այդպես դիմեմ ձեզ կամ կամ գոնե այս թեման այշորջանակներում այդպես դիմեմ։ Որ խնդրեմ։ Մի հատ հարց, երբ որ հանդիպում եք ունենում, այն օրը Սերգե Սարգսյանից ճեփազորից եկ վերսնում։ Որ շատ խնդրենք ձեզ։ Մի հատ կհարցնեք իրենց, երբ որ հանդիպում եք, հարցրեք, ասեք հպարտանում եք Հայաստանի 3 միլիոն հայ բնակչությամբ։ Արա Աբրամյանը մի օր կգա հարցրեք Ռուբեն Վարդանյանին հարցրեք, հեսա տարաշիր Սամոն Կոգամյանին հարցրեք, առանց այդ Ռուսաստանում առստացածներին մհ դարձրեք։ Այդ ո՞նց է լինում, որ Ռուսաստանում ապրումა 3 միլիոն հայ ու հայկական դպրոց պետական գույություն չունի։ Այսքանը մենք ինտենսիվորեն մեր հարաբերությունները չէս ինչ ջերմացրել էինք, Փաշունյանն եկավ ամեն ինչ առդիտը այսինքն է զեր պատկերացումներն են ճիշտ է հա միաց ցույց կտանք տեսնենք ինչի մի հատ դիպրոց գոյություն չունի հայաստանում ռուսական դիպրոցի հետ կապված շատ լավ մոդելը առաջարկված քինական դիպրոցի մոդելը խնդրեմ ու գիտենք իսկապես դիպրոց ասված եկեք մենք դա դաթարենք շենքի մասին մտածելուս ասում եմ այդ մոդելով ասում եմ իսկ որ ասենք դպրոցի շենքում, դպրոցի շենքերից, ախոր հարցը շենքա չի, հարցը միջի բովանդակությանն է։ Իսկապես միշտ էս նախկինները այդպես են վերաբերվել, այսպես են ասել, նույնը բուհերի ղարագայում է։ Խոսում են բուհերից եւ այլն, իրան խոսում են, իսկ շենքն ինչ է կանելու։ Մեկը չի ասում, այդ բուհերի բովանդակությունը, բովանդակայինի մասով ինչնա փոխվելու, որ ավելի լավ կadrեր սпасարկի պետությանը։ Ոչմե այսպեսի հարց չեղապ։ Շենկը ինչ է կանելու։ Եը։ Ծախելու ենք։ Վրան չգիտեմ, ռեստորան են, եսի մի ինչ են կանելու Շենկը։ Ինչ հնարավոր է անել այդ Շենկի այդ որ օգուտ տա պետությանը հաստատ մի լավ տարբերակ կլինի։ Շենկ, շենկիտնեք, շենկինեք նայում դուք, թե բովանդակության։ Դա է պատճառը, որ այսօրվա մեր իրականության մեջ ունենք բազմաթիվ դղյակներ Բարսելոնës, Փարիզներով, բայց չունենք բովանդակություն։ Իշխան իշխանական, իշխան նախկին իշխանավորները գերադասել են Փարիզներ sarkel, Շենկեր sarkel, սեփական։ Բայց Հայաստանը Ներսես բովանդակության առումով զրոյացնեմ։ Որովհետև շենքի մասին է խոսում։ Մարտու իրավունքների պաշտպանի դրությունն է լինելու։ Խնդրում եմ էլի, ես մեր Էդգար Ղազարյանին։ Ինչի՞ է կարաճարկում։ Ասենք ասեմ ինչի համար է մասում խոսք անձնական սիմպաթիաների ու անտիպաթիաների մասին չի խոսք հնարամասին չի որ ընդդիմադիր հայացներով է հայտնի հա լրի ուրիշ բանի մասին է Էդգար Ղազարյանը մի մեծ հավաքի ժամանակ ինչ որ կուսակցական հստակ երթումա տվել որ ցարայում է եւ ծար, ցարա ցարա ելույթը Հայաստանի հարաբերական կուսակցությունը եւ Սերժ Սարկսյանին։ Հարցը ոչ Սերժ Սարկսյանն է, ոչ կուսակցությունն է դեռ։ Հարցը նրան, նրանում է որ այս մարտը կոնկրետ մի ուղղությաման ծառայելու։ Հիմա իրան որ վերում եք առաջարկում եք պատիվ ունեմ եւ Հայաստան դաշինքների միասնական թեկնածու որպես ՄԻՊ թեկնածու։ Ասենք ո՞նց է կարծում ժողովուրդը, ինչ պիտի ակնկալի։ Դուք կարծում եք օրինակ, որ Էդգար Ղազարյանը իմ իրավունքները պաշտպանելու աննույն կերպ, ինչպես կպաշտպանի օրինակ Ռոբերտ Քոչարյանի կամ նրա ворթու իրավունքները։ Ասենք ո՞նց է, կա՞ լի 팟կասում ժողովուրդը հավի հիշողություն ունի։ Հետո որ հիմի չընտրենք, մեծամասնությունն ոչ մի կերպ չեն գալիս մեր հետ համագործակցան եւ չհասկացան։ Այսօր ժողովուրդ կա՞։ Բացի լեգիտիմ ճանապարով ընտրված ազգային ժողովը իր մեծամասնությամբ եւ փոքրամասնությամբ գույություն ունի նաեւ ժողովուրդը։ Իր հիշողությունով, իր ապրածով, իր dardu ցավով։ Հայկ Մամիջանյանը մի ինտերվյուի ժամանակ հետեւյալ՝ Վատլուրն է մեզ գուժում։ Փաշինյանի վարկանիշը պատմական մինիմումի վրա է։ Նա գցելու է բոլորին, Հայկ Մամիջանյանը։ Նախ երբ սերքու ընտրությունները ցույց տվեցին այդ պատմական մինիմումը որնա՞ս ձեզ։ Հետո մի բան հարցնեմ։ Դուք երբոր եղել եք իշխանություն նման ձևակերպումներով փորձել եք աշխարին ինչ-որ բան համոզել։ Ախր ծիծաղացրել եք ձեզ վրա, այսինքն նայev մեզ վրա, որովհետև դուք ներկայացրել եք մեզ։ Ինչ է նշանակում պատմական մինիմում։ Հայեկ Մամիջանյան, փոքրիկ դասընթաց։ Նայեք։ Պատմական մինիմում նշանակում է, որ Փաշինյանի բոլոր ժամանակների քաղաքական գործունեության բոլոր ժամանակների ամենածածր վարկանիշն է հիմա ունենում, ճիշտ է որը գրանցվեց 50 քանի տոկոս։ Մի վայրում 60 քանի տոկոս։ Այսինքն դուք Ձեր Բերանով ասում եք, որ իր քաղաքական գործունեության ընթացքում երբ եղել է թեկուզ ընդիմություն, նա ունեցել է ավելի բարձր վարկանիշ, քան ունի հիմա, ճիշտ եմ հասկանում, դրամաբանությունով Մամիջանյան։ Ահա։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ հենց հիմա դուք Ձեր Բերանով հաստատում եք որ թե 2008-ին, թե 2013-ին, թե 17-ին, ընտրությունները կեղծվել են։ Ես ճիշտ եմ հասկանում դա արդյոք, որովհետև ինչպես ալինում, որ այսօր պատմական մինիմումի վրա հայտնված Նիկոլ Փաշինյանը, ով ու վերջին գոն է, լավ, ամենացածր ցույցով 51% քոսակցությունը հավաքում է, ի՞նչ անե ամենքում այն ժամանակ ավելի քիչ ա եղել ու դուք դարձել եք իշխանություն դուք փաստում եք որ այո դուք ընտրությունները կեղծել եք որովհետեւ այն ժամանակ բartzը պատմական մինիմում բարակապակցությունը այդպես է անցալվում հիմա ինչպես ուզում եք բայց չէ մենք դա նկատի չունենք մենք նկատի ունենք այն այդպես չի ուրեմն պատմական բառը մի օգտագործեք այհենց այդպես ձեր միջազգային հանրության առաջել մտածել մի բան ասել եք մի բան լավագույն դեպքում դայա երևի եղել եր պատճառը որ կամ ձեզ չեն հասկացել կամ ասել են լավ սրանքսքի իրենք իրենց երկրին լուրջ են վերաբերվում մենք ինչի լուրջ վերաբերվում են մեկնել կար վանետյաններ մի ուրիշ բառակապակցություններ գրելու Արդյոք Արկածախնթիր անգործություն։ Մրցակցությունա էլի մեչները, ով ինչ չկպնող բաներ կարա ասի։ Արկածախնթիր անգործություն։ Էս <դդդդ> <դդդ> բացել են Երևի քաղաքական բարռերի հարյուրակ։ Արա գարակ բարռերն անգիր են արել ու իմի հետ քաղաքական բարռերը շատ օկտագործելով ինչ որ անիմաստները իրանց տվումա թե իրական մի մտքի գոհարներ ցանեցին, էլի պատմական մինիմումի վրա է հիմա։ Շատ ծիծաղելի է, էլ է։ Ուրեմն, ֆուտբոլային հանդիպման հետ կապված, ջողովուր ջան, այստեղ դե ցուսամոլության բիարքի աչքերն կան, որոշ քաղաքական ուժեր խաղի ժամանակ պլակատը գրել կբծրել են Nemesis։ Օրինակ Շատ ավելի հետաքրքիր ակցիա էր ու շատ ավելի տեղին ակցիա, Շվեդիա-Ադրբեջան ֆուտբոլային հանդիպման ժամանակ, երբ հայությունը դրոշներով, պաստարով, պահանջով, որ ցածեք, բանա, ադ բլոկադայ եկերտարել Արցախին, ցածեք ճանապարհը։ Այդ խաղին էին։ Սա ավելի ճիշտ ակցիա էր։ Հստակ, պահանջ, իսկ Ինչ կատարվեց այստեղ Nemesis, ու՞մ էք ինչ ցույց տալիս։ Ինչ էիք ուզում ասել, որ մենք Nemesis-ը ենք իրականացրել, որ մենք հիմա էլ ինչ որ պատրաստում ենք Nemesis-ը իրականացնել։ Ինչ-ինչներ ասել եք։ Հետաքրքիր է։ Nemesis՝ հունական վրեժի աստվածուհու անունով աստար Հայաստանի Հանրապետությունում Թուրքիայի հետ խաղի ժամանակ։ Ասենք այնու ինչ ով է նստաս, դա նստած, բանն է, ՄԵՍԻՍ-ը չի խփում անեմ, ՄԵՍԻՍ-ն ինչա берում է, ոչի берելու չէ, բանը, պատմական գործողությունները։ Ընդ որում նա ՄԵՍԻՍ-ը գործունեությունը, գործողությունը պետքա վերանայել։ Գումարած դրան, դա այդքան էլ դաշնակներին չի, թող դաշնակները ճարիտավորվեն, այստեղ, որովհետև այդ ծրագիրը, ասենք գիտեն ովքեր են գրել, հետո ո՞նց են դուրս եկել դաշնակցությունից, երբ որ տեսել են թե դաշնակցությունն ինչիա վերածում, վերածվում։ սա է մասով բայց իմիջալոց ասեմ, ეს են եզակի դեպքերից է, որ իմ դուրը շատ եկավ ինձ հավակականը։ երիտասարդ հավակականն է աշխատելու տեղ ունի, իրաժ լցնելու տեղ ունի, լրացնելու շատ լավ հավակական էր ու առաջիկայում եթե ոչ կոնես երջանում, ոչ ամեն այն դեպքում մո, մոտակայանում ուղակի վստահեմ, որ արցունքները շատ ավելի հաճելի ժամեր մեզ կնվիրեն։ Հա, Նարեկա նա factor.am-ի մի հարց էր թվ ֆուտբոլային հանդիպումից առաջ համացածում շատ էր քննարկվում դա, բայց ժողովուրդ ջան, ասեմ, որ Նարեկը նա այնքան քաղաքակիրթ կա� է գտնվել, որ օն դերուց ու նա քնտրել իր իսկապես ոչ տեղին, հա, սխալ հարցի համար, այսպես ձեվագերպենք։ Ոստի գոնե այդ քայլը կարելի է նույնպես գնահատել, ինչու ոչ։ Ահա, շարունակենք այստեղ էլի, հա, Նաիրի Հողիկյան։ Փաշինյանը հանրությանը ստացել որ ՌԴ-ի դեմ ամեն ինչ անի։ Հետո էլ ասում է, լասումա, Եվ որտեղ է 5-րդ շարասյունը։ Միջալոցս էս հարցը տալիս եմ 5-րդ շարասյան բոլոր ներկածուցիչները։ Սերս Սարգսյանից, Բռնած, Ազգային ժողովի իրանց պատգամավորներից, իրանց գործակիցներից վերջացրած։ Որտեղ է 5-րդ շարասյունը։ Գիտեք, մի հատ հին լավ խոսք կա։ Աշին նստել, աշնեք ման գալիս։ Ու մի հատ է ծիծաղել է բալերավ սեր Սարգսեն է չեփազրուցի ված դասը։ Իմ ժամանակ 5-րդ շարություն չկար։ Մինախա դասիցով սپانում է ամեն ինչ։ Դե այք իմ ժամանակ ախր 5-րդ շարությունը ես դուկ եք եղել ներմուծած հայկական караվանություն, իշխանություն։ Այլ 5-րդ շարություն չկար, բայց մյուս կողմից Սերսարսյանը սիրում է կրկնել որ Նիկոլ Փաշինյանին վերելեն օտար ինչ որ կասկածելի ուժեր։ Հա՞, ն այդ ուժերոյի միջոցով եկավ իշխանության։ Չնայած էստեղ էլ շատ անդրադարձել են ժամանակին ձեր թույլությունը, եթե դա անգամ ճիշտ է, բա ե, ե, եթե դա ասելեք, ուրեմն պիտի ասեք 5-րդ 40-ը այսպես էйկավ, ճիշտ է՞։ Դուք պիտի ունենայիք ձեր համար արդեն 5-րդ շարասյուն։ Եթե դուք մահկուր եք։ Իս մտա փاورությունա որ ասեք Սերս Սարգսյանի հետ, նո Սերս Սարգսյանի հետ կարելի է մի քիչ երկար զրուցել, հասկանալու համար ո՞նց է ամեն նախադայցունից նախադայցություն ինքն իրեն հակասում։ Առասակ, իհարկե ոչ մայ ինքը, էս տևում դա արդեն դարձել է խիստ կանխատեսելի, հենց սկսում են խոսել դու արդեն սպասում ես որ հեսա իրանք իրancs հակադարձելու են։ Որ չխանգարես, չէ, իրանք իրաց կծեցեն էլ։ એમ որ կկանգնի, կխոսա, կխոսա, ինքը իրանք կտփի էլի ասենք, ինքը իրանք հակաճարի, ինքը երկրիվ կանի, եսիմ ինջեր կանի։ Որտեղ է ասում է 5-րդ չորսանո։ Ուզում ես ցույց տամ որտեղ է 5-րդ չորսանո։ Օրինակ հրամի ստատուտի հետ կապված։ Այդ դեռ եթե չեմ սխալվում 98 տվին պիտի դա ստանան արվեր, ընդունվեր։ Ինչի՞ ընդունվեց։ Էնքան ուժեղ տղերք եք հաղթանակած ռեկավ, դուք եք չես իմանում այդ բառը։ Լավ եմ չե ասում։ Հաղթանակած ռեկավարներ եք, բայց ինչ որ ձեզ գլխին կտծնում են ու դուք Հայաստանի Հանրապետության անկախությունը դնում եք հարցականի տակ։ Դե Արցախինը լրիվ դրեցիք, այնտեղ դրոշ հerrացրեցիք։ Արցախին առ ար հասարակ հերացրեցի գմանակսուններից եւ այլն եւ այլն։ Բայց Հայաստանի անկախությունը բախի եկ դրել, խի եիք դրել բանիտակ։ Իհարկե մեն սրանով չէ, շատ շատ շատ, շատ, շատ հարցերով։ Շատ հարցով, պատկերացնում եք, ասենք մենք միջազգային քրյական դատարան չենք կարող դիմել։ Մեր սահմանները ադրբեջանցին որ բան անում, խախտում է, մենք չենք կարող դիմել։ Ու այստեղ շատ շատ հարցեր առաջանում, բաշխարը խիալ լռում։ Լռում է, որովհետեւ դու չունես համապատասխան օրենք։ Դու որ դիմես, պիտի կոնկրետ կետերի շորժանակում, չէ՞ դիմես։ Ինչու ես։ Ես կմա այն վավերացնելու դեպքում ՀՀ օրենսդրությունը ունենա հետադարձ ուժ, ու կը վերաբերի նաև Ադրբեջանի երխուժմանը 12-ի դեպքերին, ոչ թե այդ պայից սկսված։ Եվ այստեղ առաջ առնել ես, ելի որոշակի լծակներ չեմ ասում 100%-անից, բայց ելի լծակներ, ասեն տեսեք 4-րդ լծակն է։ Բայց զուգա հերը բա, մի վայն ասոն 5-րդ Շարոսյան կողմից։ Իս ինչ է կանում ռուսների դուրը չի գալիս, ռուսաստանի հետ հարաբերություններն եկվատացնում։ Ռուսաստանն ընդդից է գොරում, ես ինչ է կանում։ Խեքսս անքաղ բաներ անում այժմ ժամանակին որ մյա թե թեվ ثارս նայել է սրանք ասել են հար չկա չեն գանի Հայաստանի հանրապետության տարածքներ դրան են հարցականի տակ Հիմա փորձում ենք այս բարդ իրավիճակում անգամ գնալ անկախացման ճանապարով Ռուսաստանի հետ խեկա Ռուսաստանի հա հակառուսական տրամադրությունը երեկ է նայում է այս բանը Սանասարյան Դավիթի հարցազրույցից է համաձայնեմ այդ մասով Աջնաճ էլ մի քանի անգամ ասել եմ դրա մասին, որ Ռուսաստան հակառուսական տրամադրություն է ստեղծողները հինգերորդ շարասով ներկա ցույցներն են, Ռոբերտ Քոչհանց էր Սարգսյան։ Եվ իրեն իրենց հարող են մանը մունը թևիկները, անթոփ մեջը Ռուսաստանի դեսպանատունն է Հայաստանում։ Դեսպանի գլխավորությամբ մեկ-մեկ մնան մնան այնպես Հակառուսական դรามատուրգությունը ստեղծողը Պեսկովն է, Հակառուսը Զախարովան է, չէ՞ գիտեմ Մարգո Մուրգո պլիքն են այնտեղ Վեդրոյով կա լծած։ Ժամանակը մտնում ավարտին, աստորեն, բայց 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 բայց։ Եկեք ուրա էսա, ուզում եմ ես այսա, հենց դրան եմ տաշիր Սամոնա ներվելա մարտա ասումա դա լավ բանի չի տանի ը պարոն Սամվել Ղարապետյան ինչի ենք մենք վստահ որ հեսա արա աբրահամյանից հետո ռուբեն վարտանյաննա ռուբեն վարտանյանից հետո քեզան գործողելու կամ ակտիվացնելու ինչի են, ինչ ենք վստահ այդքան հարցերով Հայաստանում ինչ որ ներդրումներ կամ բանկան շնորհակալություն բայց եկեք կլինի Ձեզ եթե իսկապես ազդեցիկ մարդիկ եք համարում ձեզ դուք կարող ես Ռուսաստանում մի երկու ոստիկաններս սենց ապտակում եք ու դրա համար ձեզ ոչինչ ասող չկա բայց ես չթտվա թե դուք ամենա կարող եք դες օկտագորում են մեր ժողովրդի դեմ մեր պետության դեմ ու դու դա հիանալի գիտեք հիանալի գիտեք ոնցեր միլիարդները կսառածվի որ նաև դուք բռնապետական երկրում եք լա <skrét> yeter <Kal> verchatsav mer mer rejisori arteli <Allah> pak tas tanum imichaylotsatsam hesa apreli aprela amsin gnalua zoravarzutyunneri ego mikich ir sirtov <small> genank <small> yeterum azad chpum ner ka handipenk vagats tesitsum